Նորմալ եք համարում, երբ Փաշինյանը իրեն չընտրող 100 հազարավոր քաղաքացիներին անվանում է շունուշանգյալ։ Դե մարդինքը ոնց կա, գիտի դիմացինն էլ ատենց։ Այն անցիկ, որ ինձ չեն կվերարգեր, անոնք տալանչի են, նախկինական են, ռովասերժական են եւ այլն եւ այլն։ Այսինքն այդ 3 միլիոնի մեջը պիտի շարունակենք, պիտի հարցնենք Վարչապետ Փաշինյանին, ով այդ 3 միլիոնի մեջ ձիրի մեջ չինար էքսկլուդ որ գսեն անգլերեն բացառված է, բոլոր ինտիմատիվներ ուրեմն At 3 միլիոնի մեջ չեն ինար, հայ ասկին չեն պատկանիր, անոնք ժողովուրդ չեն եւ այլն եւ այլն։ Եթե Հայաստանի քաղաքացիները ապահով չեն զգում իրենց գարձիկները արտահայտելու միշտ լարված քերս կուշ պիտի լինեն, այսինքն իրենք ջնշված են արդեն Հայաստանի մեջ ժողովրդավարության մթնոլորտը 0 է, այսինքն ժողովրդավարությունը այստեղ այս ընդրությունը արդեն սկսված է օրինախախտ լինեն արդեն այս մթնոլորտի մեջ։ Փաշինյանն իրեն չընտրող 100 հազարավոր քաղաքացիների շունուշանգյալ անվանում։ Հենց առաջին իր հետ կռուգնա, բարս երևում է, ովքեր են իրան սատար կանգնում, ովքեր սապովում են, ովքեր շահում են, կեղծավորություն են անում, դե թո մեկը կանի իրան ասի, սենց չի կարելի անվանել, հին ղեկավարներին, նոր ընտրողներին, մյուսին, բոլորին թերագնահատում է, ամենալավը ինքն է, էդի մենք այսքան առաջվա ղեկավարներ ենք ունեցել, ոչ ոք նման արտահայտություն չի արել, մարդկանց վիրավորի, հրմշտի, վատ խոսքեր ասի, էդ ինչ է, շատ վատ է։ Էդի թո ժողովուրդը հասկնա, ես ինձի չեմ համարում այդ շունշանգյալներից, բայց ես էլ կարամ իրանց ուրիշ հակառակ պատասխանը տամ, ով որ իրան ընտրում ինքն է շունշանգյալ, ես ինձի չեմ համարում այդ շունշանգյալներից, Պրոստը իր խոսքի մեջը ես էլ եմ ասում, ով որ իրան ընտրում, իր շունշանգյալներն են, եթե մեզի տենց է ինքը բնութագրում ու մեզի տենց է ասում։ Համարում եմ անշնորհքություն համել, խայտառակ անշնորհքություն, որտեղ երկրի առաջի դեմքով շունուշանգյալ բառը չեմ անում, ուղղակի ես թույլ չեմ տա որպես իրական հայ, որպես Գարեգի Նժդեի գաղափարը հասկացող ընդունող դրանով առաջնորդվող մարդ, երբեք ես իմ հայրենակիցներին թույլ չեմ տա, ասենք նման ծեպի պիտակավորեն բան, հա, ինչ որ զոմբի մասայի նմանատիպ, ասենք արտահայտություններ անենք, որովհետև ասենք հա մարդիկ չեն հասկանում ու հետևության գնում։ Յուրաքանչյուր մարդ անկախ իր զբաղեցրած աթոռից, դեմքից ու դիրքից պիտի ունենա բառապաշար, դաստիարակություն պիտի ունենա, որովհետև մարդուն առավել ևս պաշտոն ունեցողին ոչ թե աթոռը պիտի գեղեցկացնի, այլ ինքը պիտի ունեն գեղեցկացնի աթոռը, սա մեկ, իր աշխատանքով, իր կրթվածությամբ, իր դաստիարակությամբ։ Ասֆալտապատում իրականացրեց 3 միլիոն վարչապետներին ասֆալտին փռելու համար, որդեկորույս մայրերին այլանդակ ձևով, չգիտեմ, եռաբլուրից քարշ տալու համար, ինչի մասին է խոսքը, էսա յուրաքանչյուր մարդ կատարում է այն քայլը, ինչին ինքը ունակ է, խոսում է այն կերպ, ինչպես որ ինքը կարող է, ինչքան որ ինքը ունի կրթվածության մակարդակ, այդ գիրքը գրող մարդուց, երկրի հակառակ կողմը գիրքը գրողից ավել բան ես չեմ կարող սպասել։ Շունշանգյալ ինքը կարող է համարել երևի թե իրան ավելի մտերիմ մարդկանց, բայց ոչ 3 միլիոն վարչապետերին։